Բոլորս էլ լսել ենք այս արտահայտությունը՝ ժամանակը փող է։ Սա իրենից ներկայացնում է ֆինանսների կառավարման հիմնական սկզբունքներից մեկը, քանի որ այսօրվա գումարն ավելին արժե, քան նույն գումարը ապագայում։ Պատճառը գնաճն է։ Ժամանակի ընթացքում ապրանքների և ծառայությունների գները բարձրանում են, և ձեր ունեցած գումարով դուք կարող եք ավելի քիչ բարիքներ գնել, քան անցյալում էր։ Դիտարկենք նման իրավիճակ։ Դուք աշխատանքի եք անցել 3 տարի առաջ 200 000 դրամ աշխատավարձով և մինչ օրս էլ ստանում եք նույն աշխատավարձը։ Ժամանակի ընթացքում ձեր իրական աշխատավարձը նվազել է, և դուք ավելի քիչ ապրանքներ կարող եք սպառել, քան անցյալում էր։ Չափավոր գնաճը, սակայն, տնտեսության համար բավականին դրական երևույթ է։ Այն դրդում է մարդկանց սպառել կամ ներդրումներ կատարել իրենց գումարով, դրանով իսկ ակտիվացնելով տնտեսությունը և նպաստելով տնտեսական աճին։ Եթե ձեր ունեցած գումարով ներդրումներ կատարեք, կարող եք այն աճեցնել ավելի շատ, քան գնաճն է, և հաղթող դուրս գալ գնաճի դեմ պայքարում։